Իրազեկում է Հայաստանի Հանրապետության ոստիկանության անձնագրային և վիզաների վարչությունը։ Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն շնորհելուց հետո անհրաժեշտ է դիմել անձնագիր ստանալու համար և մասնակցել երթման արարողությանը, անկախ այն հանգամանքից, թե որտեղ է ներկայացվել Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու դիմումը, երթման արարողությանը մասնակցելու և անձնագիր ստանալու համար պետք է դիմել Հայաստանի Հանրապետության ոստիկանության անձնագրային և վիզաների վարչություն։ Բացառություն է սահմանվել Լիբանանի, Իրաքի և Սիրիայի Արաբական Հանրապետությունների քաղաքացիների համար, որոնք Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալուց հետո անձնագրերը կարող են ստանալ այդ պետություններում Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ծառայություններից։